Սա Հակոբն է, նա ուզում է նոր մեքենա, հինը կվաճառի, բայց նորի համար հավելյալ գումար է պետք։ Նա մի քանի տեղից հետաքրքրվեց վարկերի մասին, բայց մի քիչ խառնվեց միջնորդավճարների ու փաստաթղթերի մեջ։ Հակոբը գովազդով տեսավ, որ Evocabank-ի հավելվածով EvocaTOUCH-ով կարելի է դիմել վարկի ու ստանալ 10 միլիոն դրամ, անմիջապես EvocaCard-ին։ Հակոբը ներբեռնեց հավելվածը, կատարեց մի քանի քայլ, դիմեց action վարկի, ձեռքի տակ ունենալով միայն անձնագիր։ EvocaTOUCH-ը պատասխանեց, որ Հակոբը կարող է ստանալ մինչև 10 միլիոն դրամ։ Հակոբը համաձայնվեց։ Մինչ Հակոբը մտածում էր ինչ գույնի մեքենա գնել, նա SMS ստացավ, որ գումարն արդեն իր քարտին է։ Հակոբը գնեց նոր մեքենա, այն էլ էլեկտրական, ձեռքի հետ տան համար նոր հեռուստացույց ու սառնարան գնեց։ Իսկ գումարի մնացած մասով էլ ընտանիքի համար ուղեգիր։ Բոլորը գոհ են Հակոբից, իսկ Հակոբը Evoca-ից։ Եթե դու էլ ունես նպատակներ, արդեն գիտես ինչ անել։